Olur. Արսեն։ Նո։ Վայ մեռնեմ ջանին։ 3 տարի առաջ մոր եւ զինծառայող որդու վերջին հեռախոսազրույցն է։ Մահվան դեպքից ժամեր առաջ հարազատները նկատել էին, որդին անհանգիստ էր։ Երեխես լարված էր, զգացում էր։ Առավոտյան Արսենը չի զանգել, ծնողներին հասել է գույժը, ասել են, Արսենը ծառայության ընթացքում ինքնասպան է եղել։ Նախնական վարկածը կապված էր իբր սիրած աղջկա հետ։ Թե ինքը մահացած է, մենք իր կենդանին։ Արսենը միակ որդին էր, բժշկական համալսարանի երկրորդ կուրսի ուսանող, ապակա ադամնաբույժ։ Սենյակում ամեն ինչ նույն տեղում է մնացել, սիրելի իրեր, նկարներ, անգամ հագուստ, ամենը հիշողություն է, իսկ նա չկա։ Գնաց երեխս, որ բժիշկ դառնա, հայրենիքի մար օգուտ տա, մարդ դառնա։ 2016-ի հուլիսի 3, պաշտոնական տվյալը քնչական կոմիտեից։ Ժամը 10:30-ի սահմաններում մարտական դիրքում հայտնաբերվել է շարքային Արսեն Մխիթարյանի դին։ Կզակի շրջանում մահացու հրազենային վնասվածքով։ Ծնողները պնդում են բանակեն ուղարկել և ֆիզիկապես, և հոգեպես առողջ տղայի։ Իսկ մահվան գործը տարբեր մարմիններ են քնել։ Ի վերջո տեղափոխվել է ազգային անվտանգության ծառայություն։ Խնդրեմ, ինձ կանչումա հարցաքննության որպես վկա։ Ես դուժողի իրավահաջորդ եմ։ Հայրը հարցնում է, եթե որդին ինքնասպան է եղել, շորերն ինչու պետք է պատրված լինեն։ Սա միակ հարցադրումը չէ։ Ես փորձագետը գրում է, որ շորը քաշված է, պատրված է քաշելու և ուժ գործադրելու միջոցով։ Դեպքից անցել է 3 տարի 3 ամիս, մինչև օրս չկա մեղադրյալ կամ կասկածյալ։ Ըստ փաստաթղթերի ականատես չկա, կրակոցի ձայնը ոչ ոք չի լսել, իսկ փամփուշն անհետացել է։ Երկու մագազինում իրա փամփուշները լրիվ տեղն են, երրորդ մագազինից մի հատ է պակասը, բրոնի ժիլետի գրպանում է այս մի հատը։ Ասում են գնդակը գնացել է Թուրքի, բան չենք կարող գտնենք։ Տեսնեք կողից փորած քարագուսին երևում է գերանի վրա, բայց գերանը ինյանից անցք չունի։ Կասկածները դուժողի իրավահաջորդի փաստաբանին ստիպել են թույլտվություն ստանալ պաշտպանության նախկին նախարար Սերյան Օհանյանից։ Դեպքի վայրում իրենք ևս իրականացրել են փորձարարություն և հարցաքննություն, ապա միջնորդել, իրականացնել քնչական փորձարարություն։ Ձայնային այդ տվյալները այնպիսին էին, որ հնարավոր չէր, որ չլսելի չլիներ տարածուրին մի քանի մետր այն կողմ մարտական հերթապահություն իրականացնող զինծառայողի համար։ Եվ սա այն դեպքում, երբ ժամկետային զինծառայող շարքային Արսեն Մխիթարյանի մահվան դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ ինքնասպանության հասցնելու հատկանիշներով։ Փաստաբանի խոսքով իրենք ևս հիմքեր ունեցել են։ Արսեն Մխիթարյանը մահվանից առաջ ունեցել է որոշակի խնդիրներ որոշ զինծառայողների հետ։ Այդ լարվածությունը հանգեցել է նրան, որ Արսեն Մխիթարյանը ցանկացել է տեղափոխվել այլ ստորաբաժանում, և ինչ-ինչ պատճաններով այդ տեղափոխումը չի կատարվել։ Նորիկյանի խոսքով իրենք գլխավոր դատախազին անգամ անուններ են տվել և խնդրել ստուգել նրանց կապը դեպքի հետ։ Կներեք, մեզ արդյունքն է հետաքրքրում, արդյունքը զրո է։ Գլխավոր դատախազության տվյալով այս տարի գրանցվել է ինքնասպանության 5 դեպք, նախորդ տարվա համեմատ 3-ով քիչ։ Փաստաբան Նորիկյանն ասում է, նման դեպքերին չպետք է վերաբերվել որպես լոկ վիճակագրություն, և հիշեցնում այն, ինչ ունենք այսօր. 3 տարի զինծառայողի չբացահայտված ողբերգական մահ ու հավատը կորցրած որդեգորույս քաղաքացի։ Ամեն մի զինվորի մահվան հետ ուղղակիորեն պետք է տարվի բոլոր առումներով ամենալրջագույն քննությունները, ծառայողական քննությունները, հետևությունները, ուսադիրներ պետք է պոկվեն որոշ մարդկանց, ուրեմն ուսերից։ Դատախազությունը մեր հարցերը թողեց անպատասխան, իսկ դուժող կողմը շարունակում է հարցադրումները. ով կամ ինչն էր Արսենի մահվան պատճառը, դա սպանություն էր, թե ինքնասպանություն, և արդյոք անհնար էր բացահայտել դեպքը։ Ըստ փաստաբանի տարօրինակ է, զորամասում, որտեղ զինվորն ինքնասպան է եղել կամ նրան դրդել են ինքնասպանության, ամիսներ անց հրամանատարական կազմում առաջխաղացում է գրանցվում։ Զորամասի այդ ժամանակվա հրամանատարը նախ նշանակվել է կորպուսի հրամանատարի տեղակալ, հիմա արդեն Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանում սպա է կրթում։ Լիլի Դանելյան, Էդմոն Հակոբյան, լուրեր։